Հիմա տեսակ ինչ եղավ։ Կապիտուլյացիայից 3 ամիս 17 օր անց Ադրբեջանի նախագահը փակում է հայ ռազմագերիների վերադարձի ճանապարհը։ Ասում է՝ հույսներդ կտրեք, ոչ մեկին էլ հետ չեն կուղարկելու, որովհետև ռազմագերի Բաքվում չկա։ Պատերազմից հետո Հադրութի շրջանից գերեվարված շիրակցիները Ալիևի համոզմամբ ահաբեկիչներ են։ Военнопленного не может быть через 20 дней после войны. Պատերազմից 20 օր անց ռազմագերի չի կարող լինել։ Մեզ մոտ եղած բոլոր ռազմագերիներին մենք վերադարձրել ենք։ Ընդ որում, ավելի շուտ ենք վերադարձրել, քան նրանք մեզ։ Մյուսները ռազմագերիներ չեն, նրանք ահաբեկիչներ ու դիվերսանտներ են։ Հայաստանի իշխանությունը շարունակում է թաքցնել ռազմագերիների իրական թիվը։ Փորձագետները հաշվում են, մինչև 62 շիրակցիների խմբի գերեվարումը Բաքվում արդեն 150-ից ավելի հայ կար, հիմա այդ թիվը տատանվում է 200-ից 300-ի միջակայքում։ Նիկոլ Փաշինյանը անտերության մատնելով պետությունը, փաստորեն Ադրբեջանին նվիրեց այդ գերիներին, և բնական է Ալիևը, տեսնելով, որ մենք չունենք պետություն, չունենք ղեկավար, լկտիացավ, չվերադարձրեց և հիմա նրանց հայտարարել է ռազմական հանցագործեր։ Նախկինում Նիկոլ Փաշինյանի թիմը ընդդիմությանն էր մեղադրում, հայտարարում, թե բողոքի ակցիաներն են պատճառը, որ Ադրբեջանը գերիներին չի վերադարձնում։ 2 ամիս ընդդիմությունը հավաքչարեց, բայց Ալիևը ավելի լկտիացավ, արձանագրում է արդարադատության նախկին նախարարը։ Երբ որ ես անձամբ և ընդդիմության շատ ներկայացուցիչներ քննադատում էին Ադրբեջանի 2 դիվերսանտներին անմիջապես առաջին փուլում Ադրբեջանին վերադարձնելու հարցը, մեզ անարգանքի սյուն էին գամում, իշխանական ողջ կարոշչա մեքենայով, ֆեյքերով, լկտի ձևով վիրավորում էին, ինչ էին ասում։ Բա մեր տղաներին դուք ափսոսում եք, չէինք ափսոսում։ Մենք չէինք ափսոսում նրանց, ովքեր եկան, բայց ափսոսում էինք նրանց, ովքեր մնացին ընտեղ, որովհետև այս երկուսը երաշխիք էին, որ չի լկտիանա Ալիևը։ Եվրոպական դատարանը դեկտեմբերի 9-ից է պարտավորեցնում Ադրբեջանին տեղեկություն տալ հայ գերիների մասին, բայց այդ երկիրը լռում է։ Արփինե Հովանիսյանն ասում է, բնական է Բաքվի դիրքորոշումը, Հայաստանից թեկուզ ձևական չեն դատապարտել եվրոպական դատարանի որոշումների խախտումը։ Հայաստանի իշխանությունները գտնվում են ամուլ, կատարյալ ամուրզատված վիճակում, ոչինչ չեն անում, բացի ինդիմադիրների հասցեին ինչ-որ անհասկանալի ռեպլիկներ թույլ տալուց և աթոռին այսպես սենց փաթաթված շուլալված մնալուց։ Գերիների հարցը կարելի է լուծել 3 օրում, անձնական կապերը պետական լծակները օգտագործելով, ԱԱՀ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի համոզմունքն է, բացատրում է կենցաղային օրինակով։ Բանգլադեշ կամ գնանք Մալացիա կամ գնանք կենտրոնի ցանկացած թաղամաս, մտնենք ներս ու տեսեք ինչ կա, ես մարդ եմ ճանաչում, որտեվ հեծանիվ եմ ունեցել, փուճու ժամանակ դպրոց եմ գնացել, խաղացել եմ, կռիվ եմ արել, բարիշել եմ, ես մարդիկ հեծանիվ չեն ունեցել, ուստի չեն կարողանում մարդկային հարաբերություններ ձևավորեն մարդկանց հետ, չեն կարում։ Դուք նայեք, Սախի հետ կռվել են, Սախի հետ, Վրաստանի հետ կռվել են, Իրանի հետ կռվել են, Ռուսաստանի հետ կռվել են, Չինաստանի հետ կռվել են, բոլորի հետ կռվել են, մենակ չեն կռվել ոնց որ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ։ Թե ում հետ է հեծանիվ քշել Վանեցյանը, որ վստահ է, թե 3 օրում կկարողանար հայ գերիներին վերադարձնել, չի ասում, միայն մի բան գիտի, հեծանիվ չունեցած իշխանությունը չի կարող մնալ պատերազմում ջախջախված պետական մեքենայի ղեկին։ Լարա Արաքելյան, Արփիս Սուքեսյան, Հայլուշ։